Ով ինչ ես կարծում։ Այս պայթյունը շահանրանների մյուս դժբախտության հետ կապ ունի։ Ինչ հարց ես տալիս, Զար։ Իհարկե ունի։ Այդ նույն մարդու ձեռքի գործն է։ Այդ մեկը չգիտեմ, բայց ես ամեն ինչը իրար հետ փող կապարծված է։ Սեպոչկայի նման։ Մեկը մյուսի հետևանք։ Հաստատ։ Գործերդ նորմալ են։ Հա, ղազար եմ։ Դու ասա։ Լսել եմ խառը գործերի մեջ ես։ Հա, ինչպես միշտ։ Քիչ առաջ իմ բաժնի Հակոբը կապիտան։ Ես մոտ եմ, չէ՞։ Ինձ մոտ ես։ Հետը էլի մարդ կար։ Հա, կար։ Լրագրող Ռուբեն Դալակյանն էր ու էլի ինչ որ տղամարդ։ Ինչ հարցով են եկել։ Մեկի ֆոտոռոբոտն էին ուզում, Բազարյան։ Հիմա դեռ ինչ հարցով պետք է գան։ Ո՞ն ֆոտոռոբոտ է։ Չգիտեմ, ինչ որ ուրվականի։ Այսինքն։ Բազարյան, ինչի Հակոբի չես հասնում, որ ինձ ես կանչել։ Ես իմ գործն եմ արել, մանրամասներից տեղյակ չեմ։ Տարածքը հետազոտում են, որ պայթյունի պատճառը գտնեն։ Ինչ կան ուզում են, թող հետազոտեն։ Մեզ համար պարզ է, ոնց է եղել, ավելի ճիշտ, ով է արել։ Բռնել եմ դրա սախտաներն ու դաչեքը, իրան էլ հետը վառեմ։ Պապ, ինչ ես էդքան վստահ։ Ինչ առումով։ Ինչ ես այդքան վստահ, որ արշակնա։ Բայց քեզ թվում է ով է։ Կարճ միացումը տվել, թե երեխեքն են լուցկիով խաղացել, դրա համար է օբյեկտս գմփացել։ Վրեժ պիտի մտածենք ինչ ենք անում։ Ռամ, տաք գլխով մի մտածի, ինձ որ լսես։ Դու տեղյակ ես դրա արտադրության համար մատերիալները որտեղից են գալիս։ Ինչ ես մտածել, Վարամ։ Հարցիս պատասխանի, տեղյակ ես։ Ես գիտեմ, պապ։ Thank you.
Ըստ օրեն դեպքից մի օր առաջ վիճել եմ, դեպքից մի քանի ժամ առաջ էլ ինքս տեղ եղել։ Ինչ կասկածյալ, Հակոբ, ինչ բրոքեր, ինչի ես դրա մասին չգիտեմ։ Բազարյան, ես այսօր պիտի մտնեի մոտդ պատմեի։ Հակոբ, եթե դա մեր գործի հետ ինչ-որ կապ ունի, ես առաջինը պիտի իմանայի դրա մասին։ Հա, հասկանում եմ, ուղակի ես վերապատրաստման գործով ընկա։ Հասկանում եմ, դե շուտ գործերդ վերջացրու, արի հասկանանք, թե դա ինչ կասկածյալ է։ Մերի, ինչ է եղել բոլես։ Ծարավ եմ։ Ուզում ես ես կբերեմ։ Չէ, ես կվերցնեմ։ Նույնիսկ ինչ չի վստահում նվար։ Իմ պատրաստած ուտելիքներն էլ ավախանում ուտել։ Հիմա տաղուկ Ֆիգուար ջան, ամեն ինչ կանցնի։ Ուղղակի մենք պիտի համբերատար լինենք։ Սենյակում նստած էինք, այստեղ մարդ չի մտել։ Ասում եմ տեսել, նա այնտեղից ներս մտավ, նորից ուզում են իսպանել մամախր, ինչ ես չէ, ուզում եմ ապրել։ Կսատկասնեմ ողոտես մանարը, կսատկասնեմ լսում ես։ Ես կապ չունեմ։ Սախսախ կթաղ։ Բաց թող ծավացնում ես։ Չգիտեմ քեզ ով այն ինչ ասել, բայց ես կապ չունեմ։ Հավատայից։ Դու չպիտի հավատաս այդ խոսակցություններին։ Ինչ չեմ ասում,
Եթե հանկարծ պարզվի… Ոչ մի բան էլ չի պարզվի… Դու գիտես ես քո հետ ինչ կա… Ինչի ինձ չես հավատում… Լսեցի ինչ ասեցի, դու գիտես ես քո հետ ինչ կա… Ես քեզ երբեք նման ցավ չէի պատճառի, դու գիտես ես քեզ ոնց եմ վերաբերվում… Ես ցավում եմ… Kapı çalıyor.